Ժնևում Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպում վաղը նախատեսված չէ, այսօր հայտարարել է Հայաստանի արտգործնախարարության խոսնակը։ Նրա ձևակերպմամբ չեն կարող մի ձեռքով բանակցել, մյուսով պատերազմել, իսկ Ադրբեջանի արտաքին քաղաքական գերատեսչությունը հայտնել է, որ վաղը Ջեյհուն Բայրամովը կմեկնի Ժնև հանդիպելու ԵԱՀԿ Միսկի խմբի միջնորդների հետ, կներկայացնի հակամարտության կարգավորման Բաքվի դիրքորոշումը։ Ռուսական լրատվամիջոցներն էին հղում անելով Ֆրանսիայի արտգործնախարարին հայտնել, թե վաղը ԵԱՀԿ Միսկի խմբի միջնորդությամբ Ժնևում կբանակցեն Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարները, իսկ երկու շաբթի բանակցություն կլինի Մոսկվայում։ Հայաստանի արտգործնախարարության խոսնակը պարզաբանել է, որ Ռուսաստանի մայրաքաղաքում հոկտեմբերի 12-ին սպասվում է Զոհրաբ Նացականյանի հանդիպումը Սերգեյ Լավրովի հետ, ըստ նրա արդեն որոշակի ժամանակ է նախատեսվում այդ այցը։ Ի դեպ, Գերմանիայի արտգործնախարարն էլ հայտարարել է, որ ի տարբերություն Ադրբեջանի Հայաստանից գալիս են հրադադարի մասին ազդանշաններ։ Այս պատերազմի ընթացքում 5-րդ անգամ հեռախոսով զրուցել են Հայաստանի վարչապետն ու Ռուսաստանի նախագահը։ Փաշինյանը շնորհավորել է Պուտինին ծննդյան տարեդարձի կապակցությամբ, մաղթել հաջողություն պետության ղեկավարի բարձր առաքելությունն իրականացնելու գործում։ Նրանք նաև քննարկել են Լեռնային Ղարաբաղի վիճակը, կարևորելով ռազմական գործողությունների շուտափույթ դադարեցումը, հայտնում է Հայաստանի կառավարությունը։ Ի դեպ, վաղը սպասվում է Ռուսաստանի վարչապետ Միշուստինի այցը Երևան, որտեղ նա մասնակցելու է ԵԱՏՄ հավաքին։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Արցախում պատերազմական իրավիճակը ողբերգություն է անվանել ու կողմերին կոչ արել անհապաղ դադարեցնել կրակը։ Մոսկվա Կրեմլ Պուտին հաղորդման ժամանակ Դաշնության նախագահը հայտարարել է, որ Ռուսաստանը պատրաստ է կատարել իր դաշնակցային պարտավորությունները հապկ շրջանակում, եթե Հայաստանին վտանգ սպառնա։ Ի դեպ, պատերազմի ընթացքում առաջին անգամ Ղարաբաղի թեման Պուտինը քննարկել է Ալիևի հետ, որը զանգել էր նրա ծնունդը շնորհավորելու։ Ну что ж, это трагедия. Մենք շատ переживаем։ Դե ինչ, սա ողբերգություն է, մենք շատ ենք անհանգստանում, որովհետև եւ Ադրբեջանը, եւ Հայաստանը, եւ Լեռնային Ղարաբաղը, դրանք տարածքներ են, որտեղ ապրող մարդիկ մեզ համար օտար չեն։ Բավական է ասել, որ մեզ մոտ Ռուսաստանում ապրում է մոտ 2 միլիոն ադրբեջանցի, եւ մեր հաշվարկներով ավելի քան 2 միլիոն հայ։ Ռուսաստանի քաղաքացիների մի ահռելի մասը ամուր ընկերական, անգամ բարեկամական հարաբերություններ ունի երկու հանրապետությունների հետ։ Իհարկե, սա մեծ ողբերգություն է, մարդիկ են մահանում, մեծ կորուստներ կան երկու կողմից էլ։ Большие потери с обеих сторон. И мы надеемся, что в самое ближайшее время մենք հույս ունենք, որ ամենամոտ ապագայում այս կոնֆլիկտը կդադարի, անգամ եթե այն չհանգուցալուծվի մինչև վերջ, իսկ դատելով եղած վիճակից դրանից դեռ շատ հեռու ենք, ամեն դեպքում ես ուզում եմ կրկնել, որ մենք հրադադարի կոչ ենք անում, որքան հնարավոր է շուտ պետք է դա անել։ Ընդհանուր առմամբ, ինչպես հայտնի է, Հայաստանը հապկի անդամ է։ Մենք Հայաստանի առաջ որոշ պարտավորություններ ունենք այդ պայմանագրի շրջանակներում, բայց ռազմական գործողությունները, որոնք ցավոք սրտի դեռ շարունակվում են, Հայաստանի տարածքում չեն։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի կողմից պայմանագրային պարտավորությունների կատարմանը, մենք դրանք միշտ կատարել ենք, կատարում ենք եւ կատարելու ենք։ Ինչպես գիտեք, ես անընդհատ աշխատանքային կապի մեջ եմ Հայաստանի վարչապետի հետ եւ Հայաստանում չի առաջանում որևէ հարց Ռուսաստանին կապված մեր գործընկերային պարտավորությունների կատարման որակի հետ։ Никаких вопросов у руководства Армении по поводу качества исполнения России своих союзнических обязательств не возникает։ Պուտինի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը, պատասխանելով լրագրողի հարցին, թե ինչ պարտավորությունների մասին է խոսքը, ասել է, որ դրանք անվտանգության ապահովման պարտավորություններ են։ Այսինքն, եթե հապկ անդամ երկիրը ենթարկվում է ագրեսիայի դրսից հարձակման, ապա պայմանագրի անդամ երկրները պարտավոր են պաշտպանել այդ պետության, ասել է Պեսկովը։ Նա նաև շեշտել է, որ հապկ պարտավորությունները տարածվում են միայն Հայաստանի եւ ոչ Ղարաբաղի վրա։